Պարոն Թորոսյան, կառավարության հինգշաբթի օրվա նիստում դե յուրե պետք է որոշումը ընդունենք։ Թոշակների 10,000 դրամով ու 10,000 դրամով, հիմնականում 10,000 դրամով բարձրացումը, նախ մի հատ հասկանանք ովքեր են, որ 10,000 դրամ չի լինի բարձրացումը։ Շատ լավ, պարոն վարչապետ, ես մի անգամ էլ ասել էի, կրկնեմ, որ մեր քաղաքացիների համար պարզ լինի, աշխատանքային կենսաթոշակ ստացող մեր մոտ 500,000 քաղաքացիները, նպաստ ստացող հաշմանդամության մեր տասնյակ հազարավոր քաղաքացիներ, հիմա կասեմ ինչի կոնկրետ թիվ չեմ ասում, եւ իրանց հարակից ավելի փոքր տեսակի հատուկ անուններ ունեցող կենսաթոշակ ստացողների ու կենսաթոշակը բարձրանալու է ծերության նպաստ ստացող ուղիղ 10,000 դրամով։ Այսինքն 500,000, մոտավորապես 500 Մոտավորապես 600,000 քաղաքացիներին է բարձրանալու է ուղիղ 10,000 դրամով եւ Ներողություն, մենք ինչքան ունենք շահառու։ 660,000։ Այսինքն մոտավորապես 60, 90 Ավել, ավել, ավել։ Այնտեղ որտեվ ես որ ասում եմ ուղիղ 10,000-ով, հիմա այն մյուս կտորի մեջ կան մարդիկ, որ ավելին է բարձրանում, քան նույնիսկ 10,000-ով։ Եվ այստեղ կա բացատրություն, ինչով է դա պայմանավորված, տարբեր բանաձևերով են հաշվարկվում այս կենսաթոշակները եւ կան երկարամյա զինվորական ծառայության մեր կենսաթոշակառուներ, որոնց դեպքում բանաձևը մի փոքր այլ է, եւ այնտեղ մենք երկու ցուցանիշ ենք փոխում եւ դրա արդյունքում ստացվում է, որ շատ մեր զինծառայողներ, օրինակ, իրենց կենսաթոշակը երկարամյա ծառայության կեսօր կբարձրանա 15,000 դրամով, ընդհուպ մինչեւ ունենք դեպքեր, որ ավելի, եւ շատ քիչ դեպքերում, որոնց կենսաթոշակը նաեւ արդեն բարձր է, 90,000-ից բարձր է, կբարձրանա, ասենք 5, 6, 7,000 դրամով։ Այսինքն 10,000-ով չբարձրացողների թոշակը բարձր է։ Ի սկզբանե արդեն բարձր է։ Այսինքն մեր մեծ ծանոթ, սովորական ծանոթ թոշակներից էականորեն բարձր է։ 90,000 կա, 100,000 կա, 120,000 կա։ Միջինը այդ քաղաքացիների, որոնց որ ասում ենք ուղիղ 10,000 չի բարձրանում, հիմա 96,000 է միջին կենսաթոշակը, այո։ Եվ այդ բարձրացումից հետո կդառնա 105,000։ Այսինքն այնուամենայնիվ 8500 դրամի չափով միջինով բարձրանում է։ Բայց մնացած բոլորինը բարձրանում է ուղիղ 10,000-ով եւ եթե թույլ տաք ասեմ ինչպես։ Մի րոպե, մի հատ հասկանանք։ Հիմա մենք ինչ խնդիր ունեինք։ Մենք խնդիր ունեինք, որ թոշակը լինի սպառողական զամբյուղից ոչ ցածր։ Միջին կենսաթոշակը լինի նվազագույն սպառողական զամբյուղից ոչ ցածր։ Սպառողական զամբյուղից, որովհետև մենք երկու կատեգորիա ունենք։ Հատ ունենք պարենային զամբյուղ, մի հատ ունենք սպառողական զամբյուղ։ Հիմա այս բարձրացումով մենք կարողանում ենք ասել, որ միջին թոշակը սպառողական զամբյուղից բարձր է։ Այո, եւ եթե թույլ տաք, բացատրեմ ինչպես, բայց ուզում եմ պարեն, լավ, նվազագույնին հետո կանդրադառնամ։ Ուրեմն տեսեք, հիմա մեր վերջի տվյալներով պարենային նվազագույն սպառողական զամբյուղը դա 2025 թվականի երրորդ եռամսյակն է, որտեղ առաջի եռամսյակինը դեռ պարզապես չունենք, չի ավարտվել առաջի եռամսյակը 26-ի, 61768 դրամ է։ Սպառողական զամբյուղ։ Այո, նվազագույն սպառողական զամբյուղ 768 դրամը։ Մեր միջին կենսաթոշակը կրկին նախորդ եռամսյակի դեռ չբարձրացրած 49451 դրամ է։ 49450։ Եվ մեր այս նոր բարձրացումով այն դառնում է 59191 միջինը։ Այսինքն միայն կենսաթոշակը առանց հետվճարի կոմպոնենտի, որը մենք կրկին հունվարի 1-ից բարձրացրել ենք, արդեն մոտենում է նվազագույն սպառողական զամբյուղին, բայց մենք ունենք նաև հետվճար, որը ակտիվ տարածվում է։ Մենք արդեն ունենք 415,000 քաղաքացի, որ ստանում է այդ կենսաթոշակը, հետվճարը, եւ միջինը այսօր 7000 դրամ է, միջինը այսօր 7000 դրամ է, եւ որ երբ մենք գումարում ենք 59000-ին 7000, արդեն ստացվում է 66000 դրամ, որը բարձր է նվազագույն սպառողական զամբյուղից 4500 դրամ, 4500 դրամի չափով մոտավորապես արդեն անցնում ենք, բայց այդտեղ մի նյուանս էլ կա եւ շատ կարեւոր է։ Հազար ներողություն էլի, դե յուրե, դե ֆակտո որևէ իմաստով թոշակառու անձի համար տարբերություն կա, թե ինքը այդ փողը ինչ հոդվածով կամ ինչ խողովակով։ Բոլորովին տարբերություն չկա։ Նկատի ունեմ դե յուրե տենց բան չկա, չէ՞ ոչ եկամտահարկի խնդիր կա, ոչ եկամտահարկի վերադարձի, ոչ հիպոթեկի խնդիր կա, այսինքն փողը ռեալ ինքը ստանում։ Այո, միակ տարբերությունն է, որ հետվճարը առանձին փոխանցումով նստում է եւ նույնիսկ դա լավ է, որովհետեւ ինչ որ ժամանակ հետո է նստում, որ նախապես։ Չէ, եւ հաջորդը, որ պետք է անկանխիկ առևտուր անել։ Այո, այո։ Ու կներեք, մենք սա չենք էլ թաքցրել, Ու ես կարծում եմ, որ նախկինում է խոսել ենք, ոչ մի անազնիվ բան չկա։ Մենք խնդրում ենք, որ մեր կենսաթոշակառուները անկանխիկ առնեն առևտուրը, դրանով նաև ներդրում ունենան իրանց իրենք իրենց երկրի զարգացման գործում, որովհետև իրանք մեր տնտեսական կյանքի անբաժանելի եւ լիարժեք մասն են։ Եվ պարոն վարչապետ, այդ թվերը ցույց են տալիս, որ մեր կենսաթոշակառուները արձագանքում են։ Շնորհակալ ենք իրանց։ Ես կարող եմ հիմա օրինակ երկու թիվ բերել։ Մեր տատիկներն ու պապիկները մեզ շատ են սիրում, բայց մենք իրանց ավելի շատ ենք։ Դեկտեմբերից հունվար մենք 15000 ավել արդեն շահառու ունենք հետվճարի, եւ նաեւ միջին հետվճարի չափ դեկտեմբերից հունվար, այսինքն դեկտեմբերին ունեցել ենք 400,000 շահառու, որ անկանխիկ առևտրից հետվճար է ստացել, հունվարին արդեն 415,000։ Եվ այդ թիվը միտում ունի աճելու, նաև մեր այս հանրային խոսքը 2022 թվի սեպտեմբերին այս թվերը ֆանտաստիկ են։ Այո, կարող եմ այն թվերն էլ ասել, ինչքան ցածր են եղել, 16,000 հոգի ա եղել։ 16,000 հոգի ա եղել 2022 թվականի հուլիսին, ընդամենը 16 մարդ, 16,000 քաղաքացի ա օգտվել, հետո տարվա վերջ 66,000, 23 թվականի վերջ 173,000, 24 թվի վերջ 289,000, 25-ի սկիզբը նույնն էր մոտավորապես, 25-ի վերջ 378 նոյեմբերին։ Այսինքն ամեն ամիս մենք էական աճ ենք ունեցել։ Պարոն Թորոսյան, և գնալով աճում բայց եկեք խոստովանենք, որ մարզային այցելությունների ընթացքում մենք անձամբ հանդիպեցինք թոշակառուների, ում համար դեռ այդքան էլ ոնց որ տենց ասում են, դե լավ, դե էդ ինչ ա, մենք ձևը չգիտենք եւ այլն եւ այլն, բայց իրական ոչ մի բարդ բան չկա եւ այս վիճակագրությունն էլ ա ցույց տալիս։ Ես նկատի ունեմ մեկ այլի համբերատար ակտիվ պետքա շարունակենք, քանի դեռ 100%-ի չի հասել։ Չնայած այդ թիվը, ասում եմ, ֆանտաստիկ մեծ լավ եթե թույլ տաք, մենք շատ ենք լսում, որ ասում են, օրինակ, գիտեք, շատ քաղաքացիների անհարմար է, հա, այդ ամեն ինչը անելը, ես դեմ չեմ, որ կարող են ինդիվիդուալ դեպքեր լինեն, որ իրոք անհարմար լինի ինչ-որ պատճառներով, բայց այս 415,000 մեր քաղաքացիները ապրում են եւ գյուղերում, եւ քաղաքներում, եւ մարզային քաղաքներում, եւ մարզայինում, եւ իրանք օգտվում են ըստ էության, սա չի կարելի ասել, որ ինչ որ միտեղ կենտրոնացած մի խումբ մարդիկ են, բոլորն են, ու մենք մեր շրջապատում տեսնում ենք, նաեւ մեր այցերի ժամանակ դուք էլ ներկա եղեք, ինչպես էին ասում, որ մարդիկ օգտվում են, բայց այդտեղ մի հատ նյուանս էլ կա, որը չհասցրեցի ասեմ։ Երբ որ մենք բարձրացնում ենք միջինը, հետվճարի չափն էլ է բարձրանում։ Այո։ Հիմա մենք ունենք 7000 հետվճարի միջին չափը, 7000, բայց ինքը բարձրանալու է, դառնա 8700 մեր կանխատեսումներով։ Այսինքն այն գումարը, որ ես գումարեցի, դարձավ 66000, իրականում 66 չի լինելու, շատ ավելի բարձր է լինելու։ Դե մենք ապահովել լինելու համար մեր այս պահին ունեցած թիվն ենք ասում, բայց դուք այցերի ընթացքում ասում եք, որ կա հնարավորություն, որ 10000 դառնա հետվճարը, պլյուս 10000 լինի։ Ես հաշվում եի մինիմալ թվի վրա, հենց հիմա էլ կարող ենք հաշվել։ Մենք մինիմալ դրա մասին դեռ չհասցրինք, որ նվազագույնը սարքում ենք 46, չէ, կենսաթոշակները։ Էսա մի հատ նվազագույնի մի քիչ հետո ուրեմն Դրա հետ է կապված, որ առնվազն 10 կարող է ցանկացած Բայց դուք այն օրը նախորդ մեր զրույցի ընթացքում մի հետաքրքիր բան ասացիք, որ իմ ուշադրությունը գրավեց։ Փաստորեն նվազագույն սպառողական զամբյուղի հաշվարկի մեջ մտնում է նաև առողջապահական ծախս։ Եվ այսինքն ասացիք, որ փոխվարչապետ Խաչատրյանը այդ նրբությունը նկատել է եւ այդ թեմայի վրա ուշադրությունը հրավիրել, որ սպառողական զամբյուղի մեջ 6000-ը մինիմում 6000 դրամը հաշվարկված է որպես առողջապահական ծախսեր, որը մենք այլ կերպ, այսինքն 65 պլյուսի դեպքում կստացվի, որ եթե օբյեկտիվ նայենք, այս 6000-ի առնվազն լավ 90%-ը, որովհետև այնտեղ այնուամենայնիվ կտոր կա, որ առողջապահությունը չի ծախսում։ Այսինքն կստացվի, որ միջին թոշակը կլինի սպառողական զամբյուղի 110, 120 երբեմն եւ ավել տոկոս։ Մենակ հիմա ինքը 110% ա լինում մեր այս հաշվարկներով, այդ ձեր ասած հաշվարկով ինքը գումարում է եւս մոտավորապես 10%, 120% է դառնում, եւ այստեղ այդ առողջության ապահովության ամբողջ բանը բերկրանքը այն է, հա, որ ամեն յուրաքանչյուր դեպքում դա կարող է շատ ավելի շատ։ Այն օրը Իջևանում մեր բոլորի ներկայությամբ մեր հարգելի թոշակառուն այնց հաշվարկ արեց, որ մենք այդ հաշվարկը բան չէինք արել, էլի, չէինք, մեր մտքով չէր անցել նույնիսկ։ Որովհետև քաղաքացիները իրենց առօրյայում, որ հենց իրենց զգում են իրենց վրա, հա, ու շատ դժվար չի հաշվարկ անելը։ Մենք շատ ենք հանդիպում քաղաքացիներ, մենք մեր տներում էլ ունենք կենսաթոշակառուներ, իրենք բոլորը զգում են այդ տարբերությունը, եւ սա, պարոն վարչապետ, մենք շատ անգամներ ենք բարձրացրել կենսաթոշակ, Իմիջիայլոց 18-ից մինչև հիմա քանի անգամ։ Սա չորրորդ բարձրացումն է առանց Առանց հետվճարի։ Երկու անգամ էլ հետվճարն ենք բարձրացրել։ Մի անգամ արդեն։ Երեք անգամ։ 10, 12, 20։ 10, 12, 20։ Հա։ Եվ հետևաբար Ներողություն, բուն թոշակ քանի անգամ ենք ավել։ Սա չորրորդ անգամն է արդեն։ 4 պլյուս 3։ Այսինքն 7 անգամ մենք Անդրադարձել ենք այս հարցին, սա ինչով է կարևոր, որովհետև հաճախ հնչում են մեղադրանքներ, թե ինչու հիմա, ոչ մի բան հիմա չի, դա արվել է հենց 18 թվականից սկսված, առաջի բարձրացումը 20 թվականին եղել է բանով, հիմնական կենսաթոշակի չափով, բայց մինչև այդ է բարձրացրել էինք նվազագույնը, սահմանել էինք, ավելի շուտ չէինք բարձրացրել, սահմանել էինք նվազագույն, որը ըստ էության բարձրացում է համարվում, եւ եթե նվազագույնների սահմանումներ էլ հանենք, ավելի շատ է լինում, բայց ես պարզապես վերցրել է հիմնականը։ Ես եթե չեմ սխալվում, մենք որ թվին էր նվազագույնը նույնիսկ կրկնապատկել ենք։ Դե 16 ա եղել նվազագույնը, հետո դառավ 30, դարձավ 25,5, 26,5, 31,6։ 31,6 արդեն կրկնապատկված էր, դա 22 թվականին։ Եվ մի քիչ պահի մենք սպառողական պարենային զամբյուղը անցանք։ Հետ վճարով գուցե։ Երբ, չէ, ուղիղ անցել ենք, 36 պարենային զամբյուղը, 34-ը, մենք անցել ենք պարենային զամբյուղը 23 թվականի երկրորդ կիսամյակ։ 23 թվական, ընդ որում դա մեր քաղաքական առաջին հանձնարարությունն է։ Շատ կոպիտ որ ձևակերպենք, մենք ասում ենք սոված թոշակառու, հազար ներողություն այդ կոպիտ ձևակերպման համար, բայց պիտի ասում ենք, որ սոված թոշակառու պետքա չլինի։ Այո, եւ հիմա մենք դե փաստացի պարենային զամբյուղը 33 388 է, կրկին վերջի եռամսյակի տվյալներով, իսկ մեր նվազագույն կենսաթոշակը 46 հազար է, այսինքն 13 հազարով, 12 500-ով ավելին է, քան Հիմի նվազագույններին ինչքան է ավելանում։ Նվազագույններին էլ է ավելանում ուղիղ 10 հազարով, մենք ունեինք 36 հազար դրամ նվազագույն կենսաթոշակ, որը նաև հավասար էր ծերության նպաստին, սրա մասին եմ ուզում խոսել, որտեղ հաճախ երբ որ մենք ասում ենք կենսաթոշակներ եւ նպաստներ, մենք նկատի ունենք ծերության նպաստը, դա այն քաղաքացիներն են, որոնք բավարար չափով ստաժ չունեն։ Ներողություն, այդ կարևոր ճշգրտում է, որովհետև ինձ մոտ էլ այսօր էլ էր հարց առաջացել, որ ասում ենք նպաստներ, դա անապահովության նպաստներին վերաբերվում է, թե չէ, անապահովության, երեխայի խնամքի, հա, դա ամբողջությամբ ուրիշ է, բայց այնտեղ էլ ենք լուրջ բարեփոխումներ անում ու խոսել ենք դրա մասին, եթե առիթ կլինի կարող ենք էլ անդրադառնալ։ Դա մի ուրիշ առիթով կխոսենք։ Ծերության նպաստները եւ հաշմանդամության նպաստները։ Դրա համար ենք ասում, որ այս 660 հազար մեր քաղաքացիները համարվում են կենսաթոշակառուներ եւ նպաստներ։ Զուտ ընկալման տեսանկյունից ինքը 65 տարեկան անձը, երբ որ ստանում է այդ գումարը, իր համար դա կարծես թե կրկին կենսաթոշակ է, որտեղ պայմանավորված է տարիքով, բայց մեր օրենսդրության տեսանկյունից ինքը համարվում է ծերության նպաստ։ Դե այնտեղ ուրիշ կատեգորիաներ էլ կան, չէ՞։ Այո, եւ դա կերակրողին կորցնել, կորցնելու կա, երկկողմանի, միակողմանի, դրանք էլ ենք բարձրացնում, բայց շատ ավելին, քան նույնիսկ 10,000 դրամը։ Չէ, նկատի ունեմ, այդ դեպքում պարտադիր չի կենսաթոշակային տարիք լինի, կարող է երեխայի սովորական քաղաքացին, այո, հիմնականում անչափահաս երեխաներն են ստանում եւ նաեւ սովորելու մեջ եղած չափահաս երեխաները, ովքեր որ բարձրագույն կրթություն են ստանում, այդ դեպքերում շատ ավելի շատ ենք բարձրացնում տարբերությունը դրա համար։ Եւ ամենահետաքրքիրը որն է, պարոն վարչապետ, որ ինչքան ուզում է տարբեր մանիպուլյացիաներ, ապրիլի 1-ին այս մեր բոլոր քաղաքացիները իրենք իսկ զգալու են հենց Բայց ինչի պետք է չզգան, ինչ մանիպուլյացիա։ Չէ, մինչև այդ բոլորը տարբեր բաներ են ասում, ձեզ խաբում են, ձեզ չգիտեմ, այսքան չեն բարձրացնի, ձեր ավելի քիչ կբարձրանա, տարբեր քաղաքական ուժեր եւ Հա, բայց ապրիլի 1-ը հո հենց այդ եմ ասում, որ շատ 10 տարի հետո չի։ Շատ տարօրինակ է, որտեղ բոլոր այդ քաղաքացիները զգալու են եւ հետ վճարով են զգալու եւ ուղիղ են զգալու ու սա ըստ էության եւս մեկ անգամ ցույց տվեցինք, որ մեր մշտական քաղաքականության շարունակությունն է եղել սկզբի օրվանից, դուք էլ բազմիցս նշել եք, որ տնտեսական աճը եւ ընդհանրապես Չէ, դա մեր կներեք, մեր 2021 թվականի նախընտրական ծրագրի մեջ է։ Այն իմաստով եմ ասում, որ դա միշտ է եղել, ոչ թե սպասել ենք վերջում, որ ինչ որ բան անենք։ Չէ, բայց եկեք այդ դրա պատմությունն էլ, այդ հայտնի 10,000 դրամի պատմությունը։ Այո։ Որ մենք Նախ դա եղել է մեր նախընտրական ծրագրի մեջ։ Եւ մենք 2025 թվականի բյուջեի քննարկումների ժամանակ էլ մենք ունեցել ենք այդ խնդիրը։ Այդտեղ է ծագել այդ 10,000 դրամը, որ լավ, եկեք, ընդ որում ասում եմ, ես այն օրն է խոստովանեցի, չէի խոստովանել, բայց խոստովանեցի, այդ ընկալման մեջ էական դերակատարում ունեցել են, եւ որ երբ որ անկանխիկի առևտրի վերլուծությունը ստացել ենք, ես տեսել եմ, որ ծխախոտի ծախսը թոշակառուների շրջանում ահավոր մեծ է։ Ես դրանից ահավոր նեղվել եմ։ Եվ այդ ժամանակը ավելացել, եկել են գաղափարը 2025 թվին, որ լավ, շատ լավ, էլի ամենայն հարգանքով ես էլ եմ ծխել, հայրս էլ էր, մինչև վերջ ծխում էր, եւ չէի կարող ես ոչ մի բան անեի, որ չծխի։ Ինչը իմիջիայլոց նաև հիվանդության պատճառներից էր եւ բաններ, զարգացման պատճառներից էր։ Ես ասում էի լավ, 10,000 դրամ հիմա պետք է ավելացնենք, որ գանք միջին այդ մեր սպառողական զամբյուղի խնդիրը լուծենք։ Ես ասում էի լավ, 10,000-ը տանք ֆորմալ, գնան մեր սիրելի թոշակառուները ծխախոտ առնեն եւ ծխախոտի ավելի շատ օգտագործման արդյունքում առողջական խնդիր ունենան։ Դրա համար մենք ասացինք եկեք այս փուլում, քան ընդ որում հիշեցնում եմ, որ այդ ժամանակ մեր տնտեսական աճի կանխատեսումը 5.1% էր եւ մինչեւ վերջը էլ մեր գործընկերները ներքին ներհայաստանյան եւ օտարերկրյա ասում են, որ 5.1%-ը պլյուս մինուս մի քիչ ելնելու, մենք որոշեցինք, ասացինք լավ, եկեք այս 10,000-ը այս փուլում ուղղորդենք առողջության վրա, որպեսզի մենք այդ փողը թոշակառուների փոխարեն ասենք սիրելի մեր թոշակառուներ, այդ ձեր 10,000 դրամը ավելացնում ենք, բայց մենք ձեր փոխարեն հազար ներողություն ուղղորդում ենք առողջապահություն։ Այո, եւ մենք այն օր Իջևանում ուղեղ եթերում մարդը ասեց, որ ես նախկինում իրականում 30-40 հազար դրամ էի տալիս դեղ գնելու, հիմա չեմ տալիս։ Ստացվեց, որ ես 10,000-ի վերաուղղորդմամբ, իհարկե ոչ բոլորի, բայց կոնկրետ մարդիկ կա, որ 30-40 մարդիկ կան այսօր 3 միլիոն դրամանոց, 4 միլիոն դրամանոց վիրահատություն են բանանում։ Հիմա եւ մենք ճիշտ էինք, ճիշտ ենք վարվել։ Հետո ինչ տեղի ունեցավ։ Եկավ փետրվար ամիսը, երբ որ մենք մեր վիճկոմը արձանագրեց, որ 25 թվի տնտեսական աճը եղել է ոչ թե 5.1, այլ 7.2։ Հաջորդ օրը ես ֆինանսների նախարարին եւ փոխվարչապետերին գրել եմ նամակ հետեւյալ բովանդակության։ Ասել եմ շատ լավ, կանխատեսվածից 2.1% ավել է մեր բանը, աճը։ Խնդրում եմ դրամական գնահատականը տվեք այս աճի, քանի ինչքան է, ինչքան է։ Եվ ինձ ասել են, որ դա մոտավորապես 100 միլիարդ դրամ է, 100 միլիարդ դրամ է, ասել եմ շատ լավ, որպեսզի հանկարծ կանխատեսումները կարող են այս կողմ, այն կողմ լինեն, դրա համար մենք հիմա 10,000 դրամով կավելացնենք, որի արդյունքում կավելանա նաև հետվճարը, եւ նախնական կանխատեսումով 70 միլիարդ ինչքան 78.8 մոտ 78-ը, որովհետեւ այս են դեպքն է, որ տնտեսական աճը մեր թոշակառուները պետք է կոնկրետ թվային զգան, որովհետեւ էդ էլ է քաղաքական խնդիր, մենք ասում ենք տնտեսական աճ, տնտեսական աճ, մարդիկ ասում են, բա ուր է այդ տնտեսը։ Հիմա մենք ուզում ենք ասենք հեսա, այն առողջության ապահովագրությունը եւ այս կենսաթոշակը եւ իհարկե որոշակի նաեւ ռեզերվ, որ հանկարծ բյուջետային խնդիր չունենա։ Պարոն վարչապետ, ես պաթետիկ թող չհնչի, բայց սա այնքան էական բարելավում է բերելու մեր քաղաքացիների կյանքում, որ շատ երկար նախ դա զգացվելու է եւ դուք էլ այն օրը նշեցիք, որ մենք նաեւ ինդեքսավորելու ենք ամեն տարի եւ ես առիթը օգտագործել ուզում եմ նաեւ երկու համեմատություն 28 թվից 28 թվից մի համեմատություն անեմ, տեսեք, մենք կենսաթոշակների եւ նպաստների այս տողով 2017 թվականի բյուջեն եղել է 262 միլիարդ դրամ, 267 թվականի, այսինքն կատարված բյուջեն։ Մենք արդեն այս բարձրացումով, որը դեռ պիտի ծախսենք, 504 միլիարդ ենք ծախսելու այս ամեն ինչի վրա։ Հետվճարը հետո։ Հետվճարը հետո։ 504, այսինքն գրեթե կրկնակի անգամ ավելի։ Բայց էդ էլ հաշվի։ Եվ դա հաշվի չառնելով 123,000 ավելացող։ Այս գործոնն է, որ միշտ հաշվի չի առնվում։ 120,000 թոշակառու 2018 թվից ի վեր երկրում ավելացել է։ Ավելացել է, եւ դա բնական աճ է։ Ու շատ լավ է իրականում, որ մեր քաղաքացիները երկար են ապրում, նաև հիմա ավելի երկար կապրեն առողջության Հա, իմիջիայլոց, էդ էլ արձանագրենք, որ այդ թվում մեր քաղաքականությունների, որովհետև առողջության ապահովագրությունը, որ մենք հո մի քայլով չենք եկել, մենք պետպատվերի 10-ից սկսած ընդլայնել, ընդլայնել, ընդլայնել ենք 2024 թվին էր, թե 25, որ օֆերտայի համակարգը մտցրեցինք, այսինքն մենք դանդաղ գալիս ենք դեպի այս կետը եւ այո, կյանքի միջին տևողությունը արդեն իսկ Հայաստանում մեծացել է, կովիդից հետո մենք ունենք էլի աճ եւ սրա արդյունքում ավելանալու է եւ մեր հաջորդ խնդիրն է, պարոն Թորոսյան, դրա մասին առանձին խոսել ենք եւ հույս ունեմ, որ դուք այդ բովանդակությունը կստեղծեք, որպեսզի մի հատ առանձին եթեր այս թեմային տաք։ Հիմա մեր թոշակառուները լինելու են ավելի առողջ, այսինքն ավելի ակտիվ, մենք պետքա մտածենք նրանց տնտեսական կյանքում ավելի Մտածում ենք, երկու առաջարկ ունենք, կշրջանառենք Եվ այնտեղ ես լավ կարգախոս ունեմ, որ ասում եմ, որ 63-ը ոչ թե կենսաթոշակի, այլ փոքր եւ միջին բիզնես սկսելու տարիք է, որովհետեւ ես համոզմունք ունեմ, որ մարդիկ այդ կյանքում այդ փորձը, գիտելիքը ձեռք բերած լինելով կարող են ինչ որ մի լրացուցիչ Կարճ ասեմ, հիմա մի ծրագիր ենք անում մեր մի ուրիշ քաղաքացիների խմբի համար, որի մասին էլի կխոսենք, եթե դա հաջողվեց, որպես պրոտոտիպ կարող ենք ցանկացած այլ խմբի համար անել եւ առաջինը լինելու են ավագ սերնդի մեր ներկայացուցիչները փոքր կարճաժամկետ ուսուցման ծրագրով, բիզնես խորհրդատվության եւ փոքր կապիտալ ներդրման, որը թույլ է տալու ունենալ սեփական փոքր ձեռնարկատիրությունը։ Նվազագույն թոշակը, նվազագույնը մենք 18 թվի համեմատ ինչ արենք, ինչ ենք 16,000 դրամը դարձրել ենք 46,000 դրամ, որը ապրիլի 1-ից։ Այո, 187.5% աճ է, տոկոսով։ Իսկ ներողություն եմ խնդրում, սա հետ վճարով թե առանց։ Չէ, սա առանց հետ վճարի։ Հենց դրա համար եմ ասում։ Հենց դրա համար եմ ասում։ Հետ վճարն էլ որ գումարում ենք դառնում է 9200 դրամ հետ վճար, եթե ամբողջությամբ ծախսեն անկանխիկ։ Եվ դառնում է շատ, այսինքն 2.5 անգամ ավելանում է մոտավորապես։ Բայց այն որ ասում էի կարող են 10,000 հասցնել, սա էլ այն մեր մյուս ֆինանսների նախարարության ծրագրի շնորհիվ է։ Եթե իրենց քարտը լինի առկա, իսկ դա շատ մի հատ էլ 2% այնտեղ։ Այո, իրականում հետ վճար դառնում է 22%, ոչ թե 20% եւ ամբողջությամբ հատում է 10,000։ Հա, դրա համար չէի հասկանում ոնց է 10,000։ Այսինքն ըստ էության կարելի ասել, որ 20,000-ով են բարձրացրել, ոչ թե 10,000-ով։ Այսինքն 10,000-ով բարձրացնում ենք եւ ըստ 10,000-ի հնարավորությունը ստեղծել ենք։ Այո, եւ ըստ էության կարող ենք ասել, որ դա նույնիսկ նվազագույն ստացողները շատ է մոտենում նվազագույն սպառողական զամբյուղին։ Դե դա շատ լավ է։ 56,000, 56,000-ի շեմն է հատում, իսկ նվազագույն սպառողականը 61.7 է այս պահին, այսինքն նույնիսկ ամենացածր կենսաթոշակ ստացողների Հա, եթե անկանխիկով 20,000 պլյուս առևտուր են անում, ինքը շատ, այսինքն մնում է ընդամենը 4-5 հազար դրամ, որ հասնի նվազագույն սպառողական զամբյուղին։ Մի րոպե, 61 չէր նվազագույն։ 61.7։ Եթե 46 է, 46 գումարած եւս 10,000, 56, մնում է տակը 5,000 դրամ, որ հասնի նվազագույն սպառողական։ Բա ինչի 10,000, նոր ասում եք 20,000։ Չէ, 10 պլյուս 10։ Այսինքն 10,000 մեր ավելացումը եւ 10,000 հետ վճար, գումարային 20։ Շատ լավ։ Ինքը ըստ էության, որ մի քիչ շատ ենք խորանում, մենք նվազագույնն ենք արդեն մոտեցրել նվազագույն սպառողական զամբյուղին, արդեն նույնիսկ պարենային սպառողական պարենային զամբյուղի մասին մի քիչ չենք խոսում։ Դա վաղուց արել են եւ Չէ, մի րոպե, իհարկե մի քիչ տենց շատ չստացվի, որ ուզում եմ խցկեմ, բայց եթե առողջապահության այդ 6000-ն էլ ուրեմն դա էլ ուրեմն գերակատարել ենք 100%։ Շատ լավ։ Ուրեմն կատարել ենք 100%։ Պարոն Թորոսյան, ինչ որ մի նյուանս կար, որ ես չհարցրի, դուք կուզենայիք, որ Չէ, պարոն վարչապետ, շատ ենք խոսել, էլի կխոսենք, կառավարության նիստին էլ երբ որ ընդունելու լինենք, նորից հարցեր կլինեն գործընկերների մոտ, ձեր մոտ կանդրադառնանք, բայց ընդհանուր ամփոփ այսքանն էր, մեր քաղաքացիները ապրիլի 1-ին իրենց քարտերի վրա կստանան այս։ Այսինքն հենց ապրիլի 1-ին կստանան։ Եթե ապրիլի 1-ը աշխատանքային օր է, եթե չեմ սխալվում, հենց 1-ին կստանան։ Ապրիլին ստացվող թոշակի մասին։ Ապրիլի 1-ին դա էլ էին մանիպուլացնում, որ դա տրվելու է մայիսի 1-ին, ոչ, մեր օրենսդրությամբ կենսաթոշակների նպաստները տրվում են նախապես եւ ոչ թե պոստֆակտում, ինչպես աշխատավարձը։ Շատ լավ։ Շատ լավ, դե այսքանը, եթե հանկարծ բան բաց թողած լինենք, կառավարության նիստում կխոսենք, չնայած կառավարության նիստում էսպես թե այնպես կխոսենք, որովհետև շատ կարևոր է թեման, որովհետև այդ նրբությունն էլ, որ հիմա էլի կլինեն մարդիկ, ումը 10,000 չի, եւ դա կարա դառնա էլի սխալ Շատ մարդկանցը ես հիմա պարզապես չուզեցա, ես էլի այլ առիթներով կբացատրեմ, նույնիսկ բանաձևերն եմ որոշել ցույց տամ ինչպես է հաշվում, որտեվ շատ բարդ է երբեմն։ Շատերինը շատ ավելին է բարձրանում, քան 10,000։ Իսկ ովքեր են, որ ավելին։ Հիմնականում էլի զինվորականներն են եւ կերակրողին կորցրած դեպքերում զինվորական հաշմանդամություն ունեցողները, երբ որ ծառայության ժամանակ հաշմանդամություն են ձեռք բերել, այնտեղ կան ընդհանուր մինչեւ 15, 20, որը շատ փոքր դեպքերում մինչեւ 50,000 բարձրացումներ ունենք շատ փոքր դեպքերում, Դե ներողություն, բայց առավել խոցելի մարդկանցն ենք։ Առավել խոցելիները, դե ասացինք 10,000 մինիմումն է եւ նաեւ 10,000 հետվճարի հնարավորություն, թեև հետվճարը ի դեպ այդ չենք հաշվում, բայց զինվորականների դեպքում էլ կա հետվճար։ Այսինքն այդ 95,000 միջինը իրականում 105 է եւ 105 միջինը իրականում 115 է։ Շատ լավ, շատ լավ, երևի այսքան։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։